ամուր տանիք ունենալու համար անհրաժեշտ է բարձրորակ հումք։ Առանց կնկերությունը ներկայացնում է կորեական երաշխավորված հումքից հայրենական արտադրության բարձրորակ տանիքի թիթեղներ։ Բարձր որակ կամ ոչինչ, առանցք 23 տարի հավատարիմ մեր սկզբունքներին։ Այսօր Արցախի նախագահ Արայք Արթունյանը հրաժարականն է տվել։ Ըստ ձեզ ինչ փոփոխություններ կլինի Արցախում, լավ կազդեն այդ ամենը թե ոչ։ Գիտեք, ես չեմ կարող ասեմ, բայց ես հույս ունեմ, որ ժողովուրդը վերջապես ոտքի կկանգնել, արդեն ոտքի է կանգնել, հույս ունենամ, որ ճիշտ մարդիկ կլինեն արդեն ղեկավարությունում, ու այն ինչ այդ հասարակական կազմակերպությունները, այդ քաղաքացիական չգիտեմ ինչերը, դրանք երևի թե կհասկանան, էլ որ պետքա դրանք չլինեն այս ռոպեին իրաց երկրում, որպեսզի առողջանա հասարակությունը, չէ՞, ես տենց եմ կարծում։ Ну, հույս ունենանք, որ ճիշտ գործընթացներ կշարունակվեն այնտեղ։ Հույս ունենամ, ես հույս ունեմ, որ ամեն ինչ լավ ալինելու։ Ну, ամենայն դեպս սպասում եմ, որ լավ կլինի։ Եթե այսօր Արայիկն ու պետնախարարը հրաժարական են տվել, ես կարծացի, որ պետնախարարն էլ արդեն հրաժարական տվել, ну, ու կարծում եմ, որ դեպի լավն են գնում։ Հասկացել եմ, որ պետքա Արցախը պահպանենք։ Պահպանենք, որպեսզի հայկական լինի, որպեսզի չհայաթափեն Արցախը, Արցախը մնա հայկական, Արցախը կարողանանք պահպանել, որպեսզի մենք էլ պահպանենք։ Այդտենց հույսս դա, այդպեսին է։ Կարծում եմ, որ լավ է լինելը։ Իմ կարծիքով բարդագույն իրավիճակ այս պահին, նամանավան մեր Արցախի հայրենակիցների համար, իմ կարծիքով փոփոխությունը ճիշտ է։ Անկախ ամեն ինչից սպասենք, հույսով սպասենք, որ ինչ-որ ժողովրդի հույսը, ժողովրդի մեջ հույս արթնանա, որպեսզի այս ամեն ինչը իրենց ավելի կամրապնդի, նոր փոփոխություններ կլինեն եւ հնարավոր կլինի փրկել մեր այդ փոքր հայրենիքը ճշնամուց, ինչ ասեմ, իմ դա ավելի շատ գլոբալ աշխարհակաղակական իրավիճակներ են, ես լավն ու վատը չեմ կարող տարբերակել այդ առումով, բայց փոփոխությունները միշտ ինչ-որ հույս տալիս են։ Հուսանք, որ ամեն ինչ լավ կլինի։ Շատ ված, անտիրություն կլինի, քաոս կլինի։ Հա, ով կթողի, որ դեն նոր նախագահ ընտրություն անեն։ Եվ ով կճանաչի դրան։ Ժողովրդը չի ընտրել։ Չէ ինչ-որ խմբակ երևի հներից։ Ազգային ժողովը պետք է որոշի։ Այդ ազգային ժողովը ժողովուրդ չէ, դե նախագահ է, չէ, վարչապետ պետք է ընտրեն, չէ, ով ընտրում ազգային ժողովը։ Ով դարձում ընդունելու այդ մարդու որպես նախագահ, է ոչ մեկը։ Եղավ ինչ անտերություն, քաոս, ուրիշ ոչ մի բան։ Ռուսների եւ մեր նախնիների ծրագիրն է դա, որ վերջ դնեն Ղարաբաղին։ Ուրիշ էլ բան ես չեմ կարող մտածել։ Հրաժարականի վերաբերյալ, քանի որ ինքս քաղաքականությամբ չեմ զբաղվում եւ այսպես ասեմ, չեմ էլ ուսումնասիրել դաշտը, ինֆորմացված չեմ, մի քիչ սխալ կլինի ինչ որ դիրքորոշումներ արտահայտել այդ թեմայով։ Ես կարծում եմ դրական, որովհետև իրենց աշխատելու արդյունքում միայն վնասվեցինք, չշահեցինք եւ ընդհակառակը միայն ունեցանք մի շարք խնդիրներ եւ գրեցինք պարտություններ տարբեր դաշտերում, այնպես որ կարծում եմ դրական ավելի շուտ պիտի արվեր, այդ հրաժարականը ավելի շուտ պիտի լիներ, չգիտեմ ինչով է պայմանավորված, որ հիմա է որոշել դա։ Հուսով եմ, որ լավ ազդեցություն կունենա, որովհետեւ շատ անհանգիստ եմ Արցախի, մեր հայրենակիցների, մեր ժողովրդի վիճակով, տեղյակ եմ իրանց վիճակից, անընդհատար կապի մեջ ենք ընկերների, բարեկամների հետ եւ հուսով եմ, որ մի լավ ազդեցություն կունենա, բայց անկեղծ ասած շատ մեծ բաներ չեմ սպասում։ Դե գիտեք, ես կարծում եմ, որ ինքը շուտ պանից պետք է հրաժարական տար, որովհետեւ այն ինչ որ կատարվեց Արցախի հետ, դրանից հետո ցանկացած նորմալ ղեկավար պետքա խոստովանի իր սխալներն ու մեղավորությունը եւ հրաժարական տա։ Այսինքն ինքը ուշացած քայլ էր, ասես ձևակերպեմ։ Ինձ թվում է հրաժարականը հարց չի լուծում, ես պարագայում կամքի ուժը ավելի շատ կարևոր է։ Ճիշտ ասած չգիտեմ ինչ ազդեցություն կունենա, բայց ցավում եմ, չպետքա ներկայացնել հրաժարական։ Այս պահին ինձ թվում է Արցախը պետք չէր առանց նախարարի թողնել։
նախագահի։ Այնու ամենայնիվ հրաժարականը տվել է, փաստը կայացած է։ Ձեր կարծիքով ինչպիսի կառավարություն պետք է ստեղծվի, որ փորձի Արցախը այս իրավիճակից դուրս հանի։ Ուժեղ։ Ամենակարևորը ուժեղ, որ ժողովրդի կողքին կանգնած լինի։ Դե չի ասի, որ լավ ազդեցություն կունենա, հիմի այս պայմաններում դա բոլորովին պետք է չէր Արցախի, հա, ուրիշ բան, եթե ասում են Սամվել Բաբայանը վերցնի, իրան ես համաձայն եմ, ինքը շատ պատրաստված մարդ է, էլի ամեն տեսակետից, ուղղակի այդ ամեն ինչը, այդ կատակլիզմները բոլորովին լավ չի, մեր, թե մեր հանրապետության, թե Արցախի համար, այդքան բան։ Դե ուզում, որ լավ ազդեցություն ունենա, որտեղ իրենք էլ են մարդիկ, իրենք էլ ունեն թե սնունդի կարիք, բոլորս է խաղաղություն ենք ուզում, այդքանը։